Սպերջենի Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն երեկո, մայիսի 5։ Խելամտությամբ վարվողը բարիք կգտնի, եւ նա, որ Տիրոջն է ապավինում, երանի նրան։ Առակաց 16-րդ գլուխ 20-րդ խոսք։ Մարդու ճշմարիտ զորությունն իմաստությունն է, եւ դրա առաջնորդությամբ նա կարողանում է լավագույնս իրագործել իր նպատակները։ Կյանքի ընթացքում առաջացած խնդիրների հետ խելամտությամբ վարվելը մեծագույն հաճույք է պատճառում մարդուն եւ ազնվագույն զբաղմունք է նրա համար։ Ուստի դրանով նա հիրավի բարիք է գտնում։ Առանց իմաստության մարդը վայրի էշի քուռակի է նմանվում, որն այս ու այն կողմ է վազվզում, անտեղի սպառելով իր ուժն ու էներգիան, որոնք կարելի էր արդյունավետ օգտագործել։ Իմաստությունն այն կողմնացույցն է, որի օգնությամբ մարդը պիտի անցնի կյանքի օվկիանոսով։ Առանց դրա նա լքված նավակ է, քամիների եւ ալիքների զվարճալիք։ Մարդը պետք է խելամիտ ապրի այնպիսի աշխարհում, ինչպիսին սա է, այլապես նա բարիք չի գտնի եւ անհամար դժբախտությունների կհանդիպի։ Ուխտավորը դաժանորեն կխոցոտի իր ոտքերը, կյանքի անտառի փշերի միջով անցնելիս, եթե ամենայն զգուշությամբ չդնի իր քայլերը։ Նա, ով ավազակախմբերով վխտացող անապատով է անցնում, պարզապես ստիպված է խելամտությամբ վարվել, եթե ցանկանում է անվտանգ ճանապարհորդել։ Եթե ուսուցանված լինելով մեր մեծ վարդապետի կողմից մենք հետևենք նրան, ուր էլ որ նա մեզ առաջնորդի, մենք բարիք կգտնենք նույնիսկ այս խավար կացարանում։ Կան երկնային պտուղներ, որոնք պետք է Եդեմի պարտեզից այս կողմ հավաքվեն, եւ դրախտային երգեր, որոնք պետք է երկրի պուրակներում երգվեն։ Բայց որտե՞ղ է գտնվում այս իմաստությունը։ Շատերն են երազել դրա մասին, սակայն չեն ունեցել դա։ Որտեղի՞ց կարող ենք սովորել այն։ Եկեք լսենք Տիրոջ ձայնը, քանի որ նա բացել է գաղտնիքը։ Նա մարդկանց որդիներին հայտնել է, թե որտեղ է ճշմարիտ իմաստությունը, եւ դա գրված է այս խոսքում. նա որ Տիրոջն է ապավինում, երանի նրան։ Խելամտությամբ վարվելու ճշմարիտ ուղին Տիրոջն ապավինելն է։ Սա հուսալի ուղեցույց է կյանքի ամենաբարդ խճուղիներից դուրս գալու համար։ Հետևիր դրան եւ գտիր հավիտենական երանությունը։ Նա, ով Տիրոջն է ապավինում, իմաստության վկայական ունի։ Նա երանելի է հիմա եւ երանելի կլինի այնտեղ վերևում։ Տեր, այցելիր ինձ այս երեկո եւ սովորեցրու ինձ հավատքի իմաստությունը։